Շնորհակալ եմ Մայք Վարիսովիչ, շնորհակալ եմ, որ ունեմ պատիվը այսօր ելույթ ունենալ որպես ազգի ձայն կուսակցության հիմնադիր նախագահ, որպես ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համանոր միության շարժման խորհրդի անդամ, որպես Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիս և վերջապես որպես հայ մտավորական, որը իրոք մտահոգված է այսօրվա իրականությանը, թե ինչ է կատարվում, և ես ուզում եմ մի քանի կետից ներկայացնեմ իմ ելույթը. Առաջինը, երբ այս ազգակործան իշխանությունները սկսեցին իրենց գործունեությունը, նրանք փակեցին, այսինքն օպտիմալացրեցին մշակույթի նախարարությունը, դա արդեն ակնհայտ էր, պարզ էր, որ գնում ծրագիր ոչնչացնել հայկական մշակույթը։ Իրենք իհարկե պատճառաբանեցին, դա պետք է լինի միացում, խնայել գումարներ, բայց դա հասկանալի էր, որ նրանք տանում են կործանման հայկական մշակույթը, արվեստը, և ես կարծում եմ, որ այն ժամանակ հույսով եմ, այն ժամանակը շուտ կլինի, երբ կլինի իշխանապողություն, պետք է անպայման վերադարձնել մշակույթի նախարարությունը որպես առանձին կառույց, ինստիտուտ և ընդհանրապես զարգացնել դա։ Երկրորդը, երբ այս ազգակործան իշխանությունները սկսեցին ուրեմն վերացնել վաստակավոր արտիստների կոչումները, ժողովրդական արտիստների կոչումները, ակնհայտ էր և պարզ էր, որ գնում է ոչնչացում հայկական մշակույթի։ Մեր ժողովուրդը շատ սիրում է իր արտիստներին, թե կլինեն դա երաժիշտներ, թե կլինեն դա ուրեմն թատրոնի ներկայացիչներ, և միանշանակ մեր ժողովուրդը միշտ սիրելով, հարգելով իր արտիստներին, հետևում է այդ մարդկանց խոսքին, և հասկանալի էր, որ այս ազգակործան իշխանությունները անում են ամեն ինչ, որ արժեքազրկեն արտիստներին, մշակույթի գործիչներին, որպեսզի նրանց խոսքը այլևս հասարակության մեջ ուժ չունենա։ Սա իհարկե անթույլատրելի է, և կարծում եմ, որ նույնպես պետք է վերադարձվի այդ կոչումները, ժողովրդական և վաստակավոր արտիստների կոչումները։ Հիմա կա ուղղակի մշակույթի գործիչ, այսինքն ուղղակի գործիչ։ Երրորդը, իմ կոլեգաները, մշակույթի գործիչները, այսօր շատերը բռնել են գաղթի ճանապարհը, տեղափոխում են տարբեր երկրներ, ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում արդեն կարծես թե վերացվել է այն ուրեմն միջոցառումները, որտեղ այդ արտիստները կարող են ելույթ ունենալ, այն ժամանակ այն նշվում էր բանակի տոն, սահմանադրության տոն, ոստիկանության տոն, բոլոր ինստիտուտների այդ օրերը, և արտիստները բոլորը ներգրավված էին, որը հիմա բնականաբար չկա աշխատանք, չկա համերգներ, առավել ևս ղեկավարությունը այսօր մեր երկրի այս ազգակործան պարտադրում է, որպեսի արտիստները վճարեն հարկեր, ես որպես արտիստ ասում եմ, որ ես պատրաստ եմ վճարել հարկեր, բայց ինչից ես վճարեմ հարկեր, եթե չկա աշխատանք, պետք է լինի, չէ, աշխատանք, որ մենք վճարենք այդ հարկերը, այսինքն պարզ է, որ սա ծրագիր է, որը իրականացնում են այս ազգակործան իշխանությունները, դա շատ վատ է, և մյուս կետ ուզում էի անդրադառնալ եվրոպական, ուրեմն Եվրոպա գնալու գաղափարին, որին ես միանշանակ դեմ եմ, ուր գնանք, Եվրոպա ինչ անենք, ակնհայտ է, պարզ է, մենք տեսնում ենք ուրեմն Եվրավիդինյա մրցույթը, որպես երաժշտական մրցույթ, որը սատանեական մրցույթ է, որը ուրեմն ունի ուրիշ այլ սկզբունքներ, օրինակ ես դեմ եմ այդ մրցույթին, և կարծում եմ, որ իշխանապողությունից հետո այդ Հայաստանը պետք է հրաժարվի այդ մրցույթից, մենք տարեկան վճարում ենք, միանշանակ մենք պետք, այո, հրաժարվում ենք սատանայական մրցույթից, վճարում ենք մոտավորապես, եթե չգիտեմ, տեղյակ եք թե ոչ, հանրային հեռուստաընկերությունը մոտ 100 000 եվրո ամեն տարի, որպեսզի մասնակցի այդ մրցույթում, վճարում են, բնականաբար վճարում են արկատուները, հա, և մենք անպայման պետք է հրաժարվենք այդ մրցույթից, և ամենա, այսպես ասաց, էպոպեյան այս ազգակործան իշխանությունների, որոնք որ տանում են մշակույթը կործանման, դա փակվում են թատրոնները և օջախները, սա թանգարանները, սա անթույլատրելի է, սա ուղղակի կատաստրոֆա է, մարդիկ տարիներ շարունակ ստեղծում են թատրոններ, մշակույթային օջախներ, կրթական մշակույթային օջախներ, և այսօր ուղղակի մեկ
ինչպես ասած գրիչով, չգիտեմ, ստորագրությամբ իբրև թե օպտիմալացում են, այդ դրատակ փակում են օջախները։ Սա անթույլատրելի է, եւ ես վստահ եմ, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ ամրապնդվելու են ավելին ու ավելին։ Այս ազգակործան իշխանությունները չեն հասնելու իրենց նպատակին, նրանց նպատակը դեպի Եվրամիություն զախողվելու է, իսկ մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ամրապնդենք, վերականգնենք եւ անել ամեն ինչ, որ միութենական պետության ճանապարհը բռնենք։ Շնորհակալ եմ։